Ազդարարները թվականն է ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում բարև ձեզ։ Թողարկման մեջ տեղ գտած նորություններին ծանոթացեք նախ համարոտ։ 10 տարի առաջ սեպտեմբերի 23-ին ընդունվել է տեղեկատվության ազատության մասին օրենքը, այն ստորագրվել է հոկտեմբերի 22-ին եւ ուժի մեջ մտել նոյեմբերի 15-ին։ Սեպտեմբերի 23-ին կայացել է Գյումրու ավականու հերթական նիստը, քննարկվել է 17 հիմնական եւ 2 լրացուցիչ հարց։ Գյումրու քաղաքապետարանում այսուհետ կաշխատեն Տուանի սկզբունքով էլեկտրոնային կառավարման փաստաթղթաշրջանային Mailbri համակարգի կիրառումը թույլ կտա խուսափել փաստաթղթային քաշքշուկներից եւ գբացարի կոռուպցիոն ռիսկը։ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնը թևակոխել է գործունեության եւս 1 փուլ, տրվել է նոր 148-րդ թատերաշրջանի բացման մեկնարկը։ Գյումրու շախմատի դպրոցի սաները ամառային ժամանակահատվածում մասնակցել են բազմաթիվ հանրապետական եւ միջազգային մրցաշարերի, արդյունքները բավարար են։ Սեպտեմբերի 23-ին կայացել է Գյումրու ավականու հերթական նիստը, քննարկվել է 17 հիմնական եւ 2 լրացուցիչ հարց։ Կայացվել են որոշումներ երկրապահ կամարվորականների միության Գյումրու տարածքային բաժանմունքին կան նվիրատվություն կատարելու եւ սոցիալապես անապահով թվով 103 անձի դրամական օգնություն տրամադրելու մասին։ Միաձայն Գյումրու օրհներ կենտրվել Հովհաննես Շիրազի խոսքերով գրված «Դուիմ Գյումրի» երգը։ Պատվավոր քաղաքացու կոչումներ են տրվել Վլադիլեն Բալայանին, Միսակ Լևոնի Մկրտչյանին եւ Վարդուի Վարդերեսյանին։ Ավականու հերթական նիստը սկսվեց օրակարգի հաստատումով։ Հաջորդ հարցը Գյումրի համայնքի 2012 թվականի դեկտեմբերի 27-ի համար 198 որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին էր։ Ֆինանսական բաժնի պետ Լենա Ջելավյանի զեկուցման համաձայն հիմնականում ֆոնդային բյուջեն ուղղվում է ասֆալտապատման աշխատանքների իրականացման ուղղությամբ։ Նինա Սավետիսյանի հայկական հովվերգություն, որն անկարի հատվածները Գյումրու քաղաքապետանի շենք տեղափոխման աշխատանքները ավարտին հասցնելու նպատակով 3 միլիոն դրամ հատկացնելու շում կայացվեց։ Որմնանկարի երրորդ կտորը արդեն ամրացված է։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանի խոսքերի համաձայն որմնանկարի վերականգնումը պատվի խնդիր է դարձել։ Այս հարցը քննարկվել է 3 ինստանցիայով, տարբեր տեղերում, տարածքային, չգիտես, ու կառավարության տարբեր այցաններում։ Երբ ես ասել եմ, մնացածը դուք տվեք, մեր հնարավորությունը կարող է լինել 3 միլիոն, մենք կդանք, բայց այդ 3 միլիոնը կդանք հետևյալ։ Եթե մենք հիմա հաստատում ենք, հետևողական ենք լինելու որ վերջնական վերականգնեն։ Չեն վերականգնելու, չենք տալու։ Հաջորդ հարցը եւս վերաբերում էր գումարային ներդրմանը։ Որոշվեց գումար հատկացնել Գյումրիում կառուցվելիք պաթոլոգոանատոմիական լաբորատորիա փակ բժշկական ընկերության նոր շենքի նախագծանախահաշվային աշխատանքների իրականացման համար։ Քաղաքապետարանի բյուջեի սղությամբ պայմանավորված ամբողջ արժեքի 10%-ի չափով ներդրում կատարել հնարավոր չէր։ Ոստի ձեռք է բերվել պայմանավորվածություն։ Եկար բանակցություններից հետո պայմանավորվեցին, որ միայն քաղաքապետարանը հատկացնի նախագծանախահաշվային արժեքի մի որոշակի չափը 6.5 միլիոն դրամի չափով։ Բավականու որոշում էր պետք անպայման, որբիսի մենք կարողանանք այդ 6.5 միլիոնով արագացնենք եւ շինարարական աշխատանքները սկսեն, որովհետեւ փաստորեն հիմա եթե հիմքային աշխատանքները սկսեն սեպտեմբերն ու հոկտեմբեր նոյեմբեր ամսին մինչեւ նոյեմբերի վերջ նույնիսկ կարող են աշխատել։ Որոշում կայացվեց նաև համայնքի կարիքների համար տրանսպորտային միջոցներ ձեռք բերել։ Մասնավորապես ռոկում իրականացնող համակարգը վերականգնել է թանկաճյուղի ուստի առավել նպատակահարմար է համապատասխան մեքենաներ գնել։ Խնդրում եմ հավականում տալ համաձայնություն, որպեսզի կարողանանք մեկ հատ ճրցան մեքենա եւս ձեռք բերել, որը ինչպես ասացի, երկու նպատակով՝ համառը ճրելու նպատակով, ծնարը ցուն մաքրելու նպատակով։ Բացի դրանից անհրաժեշտություն կա նաև կանաչապատում իրականացնող բանվորներին, ինչպես նաև համապատասխան գործիքները ծառ ու ծաղիկը տեղափոխող մեքենա ձեռք բերել։ Ավականու նիստի ընթացքում աշխատանք եւ արժանապատվություն նախաձեռնության ներկայացուցիչ ավականու անդամ Արթուր Վարդանյանը առաջարկությամբ հանդես եկավ։ Մեր քաղաքում կա մոտավորապես 30 խաղարարաբարակ, բայց բարևոք վիճակում է նրանցից մոտավորապես 17-ը, այսպես ողանելով մեր այս այնտեղի նախնդիներ լուսավորության հետ կապված, նաև բարեկարգման հետ կապված։ Ես ունեմ մի առաջարկություն՝ կադրային ուսումնասիրություն քաղաքապետարան ավական եւ բնակիչ ֆորմատով քաղաքի տարբեր թաղամասերում հող հատկացումներ կատարվի, խաղահարաբարներ կատարել սարքելու հետ կապված։ Հայեցած կարգավորումներ, դե դա ոնց ինչ Եվ իշխան գումարը ստան, որպեսզի մենք բյուջեի մեջ առանց այդ հավատարմությունների մենք գումար ունենք դրամատորած, նաև
աշխատել համատիրությունների հետ, ստեղծել հաստաժողով և ՍԵՆԿ-ի հաստաժողով։ Ես զրուցել եմ բնակիչների հետ, զրուցել եմ անաց ձեռնադատերերի հետ և մեր Գյումրվա քաղաքացիների հետ, որոնք ապրում են Քրսում, բոլորը շատ ողջունել են, նմարդիկ ցանկություն են հայտնել, որոնց ինչու չէ սոզի մի հատ ֆոնդ, որտեղ հովանավորվի այդ շինարարությունը։ Խնդրում եմ, պարոն քաղաքացի, ձեր աջակցությունը այս գործընթացը սկսելու հետ կապված։ Ես եմ գնում եմ ձեր առաջարկությունը, եւ բյուջեի մեջ մենք համաձայներ կնախատեսենք մեր ունեցած հնարավորությունների շարքում։ Լրացուցիչ երկու հարցերից մեկը վերաբերում էր Glendel Hills կազմակերպության բնակարանաշինական ծրագրի վերջին փուլին։ 433 բնակարանի կառուցման համար իրականացվելու է վերահատակագծում եւ վերանախագծում։ Վերանախագծում է գնում որոշ խոչընդոտներ առաջանալու հետ կապված, խոչընդոտներից մեկը նշված բարձրավարտ էլեկտրալարերն են եւ որոշ հատվածներում գրոնտային ոչ լավ պայմանները։ Դրա համար առաջարկում ենք հողամասը ենթարկել հատակագծային փոփոխություն, այսինքն մենք փոփոխություն ենք կատարում միայն ուրվան նկարը եւ նրա մագերեսը թողնելով նույնը եւ նախագծողին տալիս ենք նոր ուրվան նկարը, որովհետեւ վերանախագծման ժամանակ հաշվի առնում նաեւ մեր պայմանները։ Նազել Էլբակյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։ Գյումրու քաղաքապետարանում այսուհետ կապտեն 1 պատուանի սկզբունքով։ Էլեկտրոնային կառավարման փաստաթղթաշրջանային Mailbrie համակարգի կիրառումը թույլ կտա խուսափել փաստաթղթային քաշքշուկներից և կբացառի կոռուպցիոն ռիսկը։ Քաղաքացին այսօրվանից կարող է ցանկացած դիմումի օրինակելի ձևերը վերցնել, հեշտագրվել, մոտենալ պատուանին և ներկայացնել իրեն հուզող հարցերի հետ կապված փաստաթղթերը։ Ցանկացած պահի դիմումատուն կարող է առցանց հետևել իր դիմումի ընթացքին։ Համակարգն ամբողջությամբ գործելու է հունվարի 1-ից։ Ըստ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի, հնարավոր է լինեն թերություններ, բայց կլինի թերգից և անձամբ իր կողմից վերահսկողություն, դրանք հնարավորինս բացառելու համար։ Ծրագրի ղեկավարը Գյումրու քաղաքապետի խորհրդական Արարատ Բալաբեկյանն է, պատասխանատուները 3 ամիս փորձաշրջան կանցնեն նոր տարբերակով քաղաքացիներին սպասարկելու համար։ Անհրաժեշտ է, որպեսզի մենք այս 3 ամիս այս փորձնական փուլը ասնենք այնպես, որ հնարավորություն տանք, որպեսզի մեր բնակիչը իրազեկված լինի, որ ասենք ինքը կարողանա հետևել համացանցում, թե իրեն դիմումը որտեղ է գտնվում։ Եթե ուշանում է, բնականաբար մենք էլ ենք տեսնում ուշանում է, այնտեղ կարմիր է ցույց տալու, նույնպես որ կարող ենք ուղղակի ասենք համապատասխան բաժնի կապված ու այդ ինչ որ պատժամիջոցներ եւ այլն կիրարկել, որպեսզի մենք կարողանանք իրոք իրականացնել։ Այս ամեն ինչը կազմակերպում է էլեկտրոնային եղանակով, այսինքն քաղաքացին մտնելով քաղաքապետարան իր դիմումը հանձնելու համար էլ պարտավորված չի բարձանալ բաժիններ ամեն մի բաժնում անցնելով բաժիններով, այս ամենը կատարվում է 1 պատվանի սկզբում։ Հերթերից խուսափելու համար նաև ներդրվել է հերթերի կառավարման էլեկտրոնային համակարգը։ Մենք այստեղ ենք որպես Ուիլյամ Պաթրիկ Պաթերսոնի ավակ ուսանողներ, ով Գյուրջիևյան ժառանգություն հիմնադրամի հիմնադիրն է եւ եկել էր Գյումրի 2012 թվականի հոկտեմբեր ամսին։ Նա խնդրեց մեզ գալ Գյումրի Իոննիս Գեորգիադեսի Գյուրջիևի հոր գերեզմանի շուրջ շարունակվող տարաձայնությունների պատճառով։ Այս նախաբանով սեպտեմբերի 23-ին հրավիրված ասուլիսը սկսեցին World Play ռազմավարական հաղորդակցության կենտրոնի նախագահ Հենրի Կորմանը, Մերիլենդ նահանգի դատախազ Ռոն Լևի Տանը և Գյուրջիևյան ժառանգություն հիմնադրամի իրավաբան, Վաշինգտոնի ամերիկյան համալսարանի իրավագիտության բաժնի պրոֆեսոր Քլարի Լևի Տանն ու իրավաբան Մար Էլեն Կորմանը։ Նրանք Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում քննարկվող այս հարցի մասին իմացել են Գյուրջիևի հոկեյզավակների միջոցով։ Գյուրջիևը ծնվել է Գյումրիում, 4-րդ ուղղության հոկեվոր ուսուցիչ էր։ Նրա ուսմունքը տարածված է աշխարհում և ունի 100 հազարավոր հետևորդներ։ Պատերսոնը 2012-ին Գյումրի էր եկել իր հոգևոր հոր Գյուրջիևի ուխտագնացությունը կատարելու։ Գյուրջիևն իրականավոր մարդկանց հետ գրքի մի գլուխը նվիրել է հորն ու այն ավարտել հետևյալ տողերով. «Ես չեմ կարողացել տեսնել այն գերեզմանը, որտեղ իմ հոր մարմինն է թաղված, և երևել չեմ կարողանա տեսնել այն»։ Ուստի եզրափակելով այս գլուխը նվիրված հորս, թե այրունակից իմ որդիներից որևէ մեկը, ով հնարավորություն կունենա ելնելով մարդկային բնազդից, տեղադրեք հետևյալ գրվածքով մի քար հանգամանքների պատճառով լքված այս գերեզմանին»։ «Ես դու եմ, դու ես եմ, նա մերն է, մենք երկուսս նրանն ենք, թող ուրեմն ամենը լինի մեր մերձավորների համար»։ Առաջնորդվելով այս խոսքերով Պատերսոնն էր եկել Գյումրի։
Ան Պատերսոնը գերեզմանը տեսավ առաջի անգամ ծածկված խոտերով, չխնամված վիճակի մեջ էր եւ գերեզմանաքարի վրա տեղադրված էին արդեն երկու մարմարի քար, որոնց վրա Գուրջիևի խոսքերն են գրած եւ հայերեն եւ անգլերեն։ One in Armenian, one in English. Պատերսոնը Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության հետ որևէ հարցում համաձայնության չէր եկել, ըստ Wordplay ռազմավարական հաղորդակցության կենտրոնի նախագահ Հենրի Կորմանի դիմել պատմական միջավայրի պահպանության Շիրակի մարզային ծառայության պետ Ավետիք Մելիքսարքսյանի օգնությանը գերեզմանի տեղը գտնելու հարցով ու ստացել մերժում։ When they left his office, Մելիքսարքսյան Երբ որ Մելիքսարքսյանի մոտից հեռացան, նրանք գնացին գերեզմանաց, որտեղ գտան գերեզմանը և գտան գերեզմանը չխնամված վիճակում, որոշեցին այս գերեզգացման աշխատանքները կատարել գերեզմանի վրա։ Դրանից հետո պարոն Պատերսոնը, պարոն Մելիքսարքսյանն ասաց, որ մենք երևի գերեզմանը ինքներս կկարողանանք գտնել։ Այն հայտնաբերվել է գերեզմանատան աշխատակիցների օգնությամբ, պատմում է Հենրի Կորման ու ցուցադրումային լուսանկարները, որոնք արտացոլում են գերեզմանի տեսքը գտնելու ժամանակահատվածում։ Ըստ Մերիլենդ նահանգի դատախազ Ռոն Լևիտանի, Ավետիք Մելիքսարքսյանը պնդում է, որ Պատերսոնը գերեզմանաքարի վրա տեղադրել է երկու հայերենով և անգլերենով գրվածքներ, իրականում ըստ նրա անգլերենով գրվածքը 2010-ին է տրվել հայերենովը 1990-ականներին, իսկ Պատերսոնը եկել է Գյումրի ընդամենը 2012 թվականին։ Patterson spent about John Patterson has շնարհության տասնում ոչ մի խախտում չի կատարել 4 բազալտե քարեն տեղադրվել անգարել ворթու այն կամքը, որը վերաբերում է իր հոր գերեզմանին, նշել են հյուրերն ու տեղեկացրել, որ եթե դատարանը կայացնի այնպիսի վճիռ, որով Ավետիք Մելիքսարքսյանը համարվի ճիշտ, իրենք կշարունակեն այս խնդրի բարձրաձայնումը Հայաստանի սահմաններից դուրս եւ այլ հարթության վրա։ He doesn't have a valid շահույթի Հայաստանի մշակույթի նախարարության հետ եւ իրենց կարծիքով դատը Մելիքսարքսյան չի շահելու, քանի որ հիմք չկա պնդելու, որ շնարհությունը անօրինական կամ սխալ է կատարված, քանի որ շատ մեծ տեղափոխություններ կա դարձան ուղղակի քարն ավելացած, որոնք որ չեն խանգարում գլխավոր գերեզմանի քարին, իսկ եթե դատը շահի եւ քարը դուրս կան, ապա քարեր կմտածեն արդեն միացյալ նահանգներում, թե ինչ կարող են անել այս հարցը կարգավորել։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ 10 տարի առաջ, սեպտեմբերի 23-ին ընդունվեց տեղեկատվության ազատության մասին օրենքը։ Երևանի Մամուլի ակումբի, Ինտերնյուս Հայաստանի, Քաղաքացիական հասարակության զարգացման միության, Ինֆորմացիայի ազատության կենտրոնի ջանքերով եւ Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վիկտոր Դալլաքյանի եւ падգամավոր Վարդան Բոստանջանի մասնակցությամբ։ Օրենքը ստորագրվել է հոկտեմբերի 22-ին եւ ուժի մեջ մտել նոեմբերի 15-ին։ Տասնամյա օրենքը կարգավորում է տեղեկատվության ազատության հետ կապված հարաբերությունները, սահմանում տեղեկատվության ապահովման բնագավառում տեղեկատվություն տնօրինողների իրավասությունը, նաև տեղեկություններ ստանալու կարգը, ձևն ու պայմանները։ Հրաշալի է, որ մենք ունենք այս օրենքը, շատ ավելի վատ կլիներ, եթե չունենայինք, ասում է Սախարովի անվան մարդու իրավունքների պաշտպանության Հեկական կենտրոնի Շիրակի մասնաճյուղի ղեկավար Սեյրան Մարտիրոսյանն ու ավելացնում, որ այն յուրաքանչյուր մարդու հնարավորություն է տալիս անհրաժեշտ տեղեկություն ստանալ տեղեկատվություն տիրապետողից։ Սակայն այստեղ հարցն այն է, թե ինչ վերաբերմունք ունի օրենքին նկատմամբ հենց նույն տեղեկատվության տիրապետողը։ Մենք պետք է սովորենք վերևներից չնայել, որպես տեր չնայել ժողովրդին, այլ ուղիղ հակառակը, որպես ծառայող, որովհետև այդպես էլ կոչվում է համայնքային ծառայող, քաղաքացիական ծառայող, հա, ծառայող որպես ժողովրդին, նրան զեկուցել, թե որ ոլորտում ինչ է տեղի ունենում։ Այս առումով ծառայողները իրենց պահում են տերերի, հա, նման եւ մեծ դժկամությամբ են տրամադրում այդ ինֆորմացիան։ Մարզբրդանը որպես այդպեսին 2003 թվականից սկսած ոչ ուշադրություն սևեռեց այդ հարցի նկատմամբ։ Աշխատեցինք ամբողջ նախորդ մարզբետների հանձնարարականներով,
եւավ խիստ հետեւողական հսկողություն, ազգացությունը ժամանակին եւ լիարժեք դրամատրելու ուղղությամբ։ Բնականաբար աշխատանքային պրոցեսի ընթացքում լինում են եւ թերացումներ մեկ կողմից եւ լինում են մյուս կողմից թերացումներ։ Բաժնի ղեկավարները շատ են բողոքում, որ այնքան շատ են հասարակական կազմակերպությունները, դա լավ է։ Այնքան շատ են լրատվամիջոցները, դա եւս լավ է, որոնք անընդհատ ուղարկում են հարցումներ։ Դուք պատկերացնում եք, եթե անհատական մակարդակի վրա ինք ես հարցում ուղարկում, ասենք դա կարող է սխալվել, իրավունք ունես սխալվել, եթե պաշտոնական պատասխանի մեջ ես դու սխալվում, այսինքն արագ ես ամեն ինչ անում, որպեսզի հասցնես, ես սխալվում ես, դա արդեն հետագայում կարող է լուրջ խնդիրներ առաջացնել քեզ համար։ Գրավոր հարցման պատասխանը տեղեկատվության տիրապետողը պարտավորվում է տեղեկատվություն փնտրողին 5 օրյա ժամկետում, եթե իարկիային օրենքով սահմանված կարգով գաղտնիք չի պարունակում։ Իսկ եթե գրավոր հարցման մեջ նշված տեղեկությունը տրամադրելու համար անհրաժեշտ է կատարել լրացուցիչ աշխատանք, ապա այդ տեղեկությունը դիմողին է տրվում դիմումը ստանալուց հետո 30 օրյա ժամկետում։ Այդ մասին հարցումը ստանալուց հետո 5 օրյա ժամկետում գրավոր տեղեկացում է դիմողին, նշելով հետաձգման պատճառները եւ տեղեկությունը տրամադրելու վերջնական ժամկետը։ Չի բացառվում, որ ասենք օրենքին նշված ժամկետում է տեղեկությունը տրամադրվում, սակայն դրա բովանդակությունը լիարժեք չի լինում։ Ըստ էության պատասխանում են, այսինքն զուտ ֆիզիկապես այո պատասխան ուղարկվել է, բայց թե ինչ է պատասխանի պարունակությունը, դա արդեն այլ հարց է, այսինքն այստեղ եւս սողասներ կան, որ օրենքը շրջանցում են որոշ դեպքերում, բայց մեր պարագայում մենք ասում հիմնականում գնահատել ունենեմ 5 բալանոց, թե մենք դպրոցը ավարտեցինք դեռ 5 բալանոց համակարգներ գնահատման, իսկ գնահատեմ 4-5 գումարաշկին ուղղակատարի աշխատանք այդ մասով։ Օրենքում սահմանափակումներ չկան եւ յուրաքանչյուր ոք իրավունք ունի ստանալ օրենքով նախատեսված տեղեկությունը։ Միևնույն ժամանակ օրենքի կիրառման գործում մեծ է հասարակական կազմակերպությունների դրատվամիջոցների դերը, նշում են շատերը։ Իսկ հանրապետության ոչ բոլոր քաղաքացիներն են շահագրգռված ինքնուրույն տեղեկություն ստանալ։ Քաղաքացիները իրենց այս իրավունքից այնքան էլ չեն օգտվում, չգիտեն, որ դա այդպես է, գուցե կա ընդհանուր ապաթիայի, անտարբերության, հնուց մնացած մի սովորույթ, որ այն ինչը որ պետք է իրենք ասեն, այլ ինչ պետք է, որ ինքը ավելորդ տեղը փորձի այդ ամբողջ հասարակական վերահսկողություն, թափանցիկություն, բաց աշխատանք, սա այն ամենն է, ինչ սահմանում է տեղեկատվության ազատության մասին օրենքը։ Տասնամյա օրենքի շարունակաբար կիրառման համար ակնկալվում է յուրաքանչյուր անձի ու բոլորի շահագրգռվածության դրսևորումը։ Անի Մկրչյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Շարունակում ենք թողարկումը։ Տարածաշրջանում սեյսմիկ ակտիվություն է գրանցվում, որը չի կարող անվտանգ համարվել Հայաստանի համար, քանի որ նույն սեյսմիկ ակտիվության գոտում ենք գտնվում։ Այսօր լրագրողն այդ հանդիպմանը նշել է արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայության պետի տեղակալ Աշխեն Թովմասյանը։ 9 ամիսների ընթացքում տարածաշրջանում գրանցվել է շուրջ 3000 երկրաշարժ, որոնցից 12-ը գրանցվել է Հայաստանում։ Թովմասյանի խոսքերով երկրաշարժերը մեր տարածաշրջանի համար զարմանալի չեն եւ ցանկացել ավելորդ խուճապ առաջացնել, բայց նշել է, որ Հայաստանում նոր ուժգին երկրաշարժը սարերի ետևում չէ։ Սպիտակից անցել է 25 տարի, ամեն օր սպիտակի երկրաշարժից հեռանալը մեզ մոտեցնում է նոր հավանական ուժգին երկրաշարժի, սակայն ըստ Աշխեն Թովմասյանի պետք չէ վախենալ, պետք է ամբողջ ներուժը դնել պաշտպանվելու համար։ Կենտրոն եւ Նորք Մարաշ ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Գագիկ Փողոսյանի նախագահությամբ Հայաստանի Հանրապետության նախագահի նախկին թեկնած ու Վարդան Սեթրակյանին դատապարտել է 14 տարվա ազատազրկման, իսկ ամբաստանյաններ Խաչատուր Փողոսյանին եւ Սամվել Հարությունյանին համապատասխանաբար 14 եւ 12 տարվա ազատազրկման։ Նա որ մեղադրող դատախազ Արամ Ամիրզադյանը իր մեղադրական ճառում Վարդան Սեթրակյանին առաջարկել էր դատապարտել 12 տարվա ազատազրկման։ Ազատամարտիկների հիմնախնդիրները բարձրացրած Պահեստազորի գնդապետ Վոլոդիա Ավետիսյանին, ով օրեր առաջ բերման էր ենթարկվել, 3 մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178 հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով, խարթախություն խոշոր չափերով։ Ինչպես ԹԿՏՄ-ին հայտնել է Պաշտպանության նախարարության քնչական ծառայության հասարակայնության հետ կապերի սպա Մերի Սարգսյանը, Արաբկիր և Քանաքեռ Զեյթուն վարչական համայնքների ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանը բավարարել է նրա նկատմամբ խափանման միջոցը կալանքը ընտրելու մասին նախաքննական մարմնի միջնորդությունը։ Հիշեցնեմ, որ Վոլոդիա Ավետիսյանը կասկածվում է
Հարաբերության եւ վստահությունը չարաշահելու եղանակով քաղաքացի Զաքարյանի Թորանը պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից ազատելու հարցում աջակցություն ցույց տալու պատերվագով Զաքարյանից 2000 ԱՄՆ դոլար հափշտակելու մեջ։ Արցախի պաշտպանության բանակի հարավարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասի մարտական դիրքում մահացու հրազենային վիրավորում ստացած զինծառայող Խաչատուր Խաչատրյանի մահվան կապակցությամբ հարուցված քրեական գործի շրջանակներում մեղադրանք է առաջադրվել 3 զինծառայողի։ Այդ մասին Panorama-AM-ին տեղեկացրել է պաշտպանության նախարարության քնչական ծառայության ավագ սպան Մերի Սարգսյանը։ Մասնավորապես մեղադրանք է առաջադրվել ժամկետային զինծառայող Տիգրան Մելիքի Հակոբյանի նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 365 հոդվացի 3-րդ մասի հատկանիշներով։ Տիգրան Հակոբյանը կալանավորված է։ Բացի դրանից մեղադրանք է առաջադրվել նաև դիրքի ավագ սերժանտ Արթուր Զորաբյանի նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 375-ի առաջին մասի հատկանիշներով։ Այս գործի շրջանակներում 3-րդ մեղադրյալը դիրքի ավագի օգնական սերժանտ Արթուր Մարտիրոսյանն է, որի նկատմամբ առաջադրվել է մեղադրանք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 365 հոդվացի 2-րդ մասի հատկանիշներով։ Վերջին 2 զինծառայողի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է զորամասի հսկողությունը հանձնելը։ Սոցիում այսօր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը հանդիպել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ։ Նախագահները քննարկել են նաև Մաքսային միությանը Հայաստանի անդամակցության հարցում Բելարուսի աջակցությանը վերաբերող հարցեր։ Հանդիպանը անդրադարձ է եղել նաև Մաքսային միությանը Հայաստանի անդամակցությունից հետո միության անդամ 2 բարեկամ երկրների միջև տնտեսական համագործակցության զարգացման նկարին։ Երկուստեք ընդգծվել է, որ բարձր մակարդակի հաճախակի հանդիպումները երկու երկրների տարբեր գերատեսչությունների միջև ակտիվ համագործակցությունը զգալիորեն նպաստում են միջպետական հարաբերությունների օրակարգի հարստացմանը փոխշահավետ բոլոր ուղղություններով։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սոչիում մասնակցում է ՀԱՊԿ նստաշրջանին։ Ամերիկյան նահանգներում շարունակվում է Լեռնային Ղարաբաղի անկախության եւ ժողովրդավարության ճանաչման ուղված հաղթարշավը։ Հայաստանի անկախության 22-րդ տամյակի առիթով հրճագագիր է ընդունել Միացյալ Նահանգների Մերիլենդ նահանգի նահանգապետ Մարտին Օմալեին։ Անդրադարձել է նաեւ Լեռնային Ղարաբաղին այնտեղ գործարկվող ազատության եւ ժողովրդավարության սկզբունքներին։ Հրճագագրում նահանգապետը մասնավորապես բարձր է գնահատել Լեռնային Ղարաբաղի երիտասարդ ժողովրդավարությունը և այն երկարատև և ամուր կապերը, որ այն իթիվս ողջ հայ ժողովրդի ունի Միացյալ Նահանգների հետ։ Փաստաթղթում նշվում է, որ Լեռնային Ղարաբաղը Հայաստանի և Միացյալ Նահանգների հետ միասին կիսում է նույն արժեքներն ու ազատության, ժողովրդավարության, ինքնորոշման և մարդու իրավունքների հիմնարար սկզբունքները։ Հիշեցնեմ, որ դեռևս ամիսներ առաջ Միացյալ Նահանգների Մերիլենդ նահանգը, հետևելով Մասաչուսեթսի և ամերիկյան 4 այլ նահանգների օրինակին, Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման և ժողովրդավարության աջակցության վերաբերյալ բանաձևը մցրեց նահանգի օրենսդիր մարմնի օրակարգ։ Ահաբեկչություն Նայրոբիի առևտրի կենտրոնում 6 տասնյակից ավել մարդ համարվում է անհետ կորած Կենիայի մայրաքաղաքի առևտրի կենտրոնի վրա հարձակման հետևանքով։ Այս մասին մասնավորապես տեղեկացվում է Կարմիր Խաչի Կենիական ստորաբաժանումը։ Կարմիր Խաչի տեղեկատվության համաձայն հարձակման զոհը դարձել 69 մարդ, անհետ կորած է համարվում 63-ը։ Հիշեցնենք, որ Ալ Շաբաբ իսլամիստական խմբավորման գրոհայինները պատանդ էին վերցրել Նայրոբիի առևտրի կենտրոնում, որից հետո կրակ են բացել մարդկանց վրա։ Ըստ որոշ աղբյուրների, հարձակմանը մասնակցել է 10-ից 15 ահաբեկիչ։ Կենիացի զինվորականների իրականացրած հատուկ գործողությունների արդյունքում հաջողվել է պատանդների մեծ մասին ազատ արձակել։ Ահաբեկիչների դեմ հիմնական գործողությունները ավարտվել են։ Միաժամանակ ՀԱԿ-ի միջազգային քրեական դատարանի դատավորները որոշում են կայացրել 1 շաբաթով բաց թողնել Քենիայի փոխնախագահ Վիլյամ Ռուտոին, որին դատում են մարդկության դեմ հանցագործությունների մեղադրանքով կապված Քենիայում ծավալվող իրադարձությունների հետ։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի պահպանողական կուսակցությունը շուրջ 42% ձայնով հաղթել է երկրի խորհրդարանի ընտրություններում։ Այսինքն Մերկելը պահպանել է կառավարության ղեկավարի իր պաշտոնը 3-րդ ժամկետում։ Բունդեսթագի ընտրություններում Գերմանիայի կանցլերի գլխավոր մրցակիցները սոցիալ-դեմոկրատները ստացել են սպասվածից էլ քիչ ձայն։ Նրանց օգտին է քվեարկել ընտրելու իրավունք ունեցողների 26%-ը։ Բացի այս երկու կուսակցությունից խորհրդարանում մանդատ կունենան նաև ձախերը և կանաչները։ Հետ պատերազմյան շրջանից ի վեր առաջին անգամ անցողիկ 5%-ի շեմը չեն կարողացել հաղթահարել լիբերալները։ Հենց նրանց հետ էլ Մերկելը մտադիր էր կոալիցիա կազմել։ Այժմ Գերմանիայի կանցլերը նոր գործընկերներ պետք է փնտրի։
Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադի ինչի անհանգստացնում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ներկայացված բանաձևի նախագիծը։ Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի և Ֆրանսիայի հեղինակած բանաձևը թույլատրում է ուժի կիրառումը։ Վաշինգտոնը, Փարիզը և Լոնդոնը ջանում են հանդես գալ հաղթողի դերում Սիրիայի դեմ պատերազմում, որը նրանց երևակայական թշնամին է, ասել է Սիրիայի ղեկավարը։ Փոխարենը նա նշել է, որ Չինաստանը և Ռուսաստանը դրական դերակատարում ունեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, ոչ մի պատրվակով թույլ չտալով Սիրիայի դեմ ռազմական գործողություններ սկսել։ Ասադը կրկին պատրաստակամություն է հայտնել համագործակցելու շահագրգիռ երկրների հետ Սիրիայի քիմիական զենքերը միջազգային վերահսկողությանը հանձնելու հարցում։ Այստեղ նա որևէ խնդիր չի տեսնում, սակայն շեշտել է, որ ահաբեկիչները կատարելով որևէ երկրի հրահանգը կարող են հարձակվել փորձագետների վրա, խոչընդոտել նրանց աշխատանքը, ողջ պատասխանատվությունը թողնելով Սիրիայի իշխանության վրա։ Կրկին վերադառնանք նորություններին։ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնը թևակոխել է գործունեության ևս մեկ փուլ։ Տրվել է նոր 148-րդ թատերաշրջանի բացման մեկնարկը։ Թատերական այս տարում աճեմյանականները խոստանում են ներկայանալ ինչպես արդեն ծանոթ ու սիրված, այնպես էլ բազմաթիվ նոր ներկայացումներով։ Այրուր 48-րդ թատերաշրջանը բացվեց ռեժիսոր Լյուդվիգ Հարությունյանի «Առնետներ» ներկայացմամբ, որում ներգրաված են նաև երիտասարդ դերասաններ։ Փորձել ենք հանդիսատեսի հետ խոսել շատ պարզ, շատ հստակ, առանց ստի, առանց կեղծի և ներկայացնել իրականությունը այնպես, ինչպես կա։ Ահաբեկիչները նորից են սպառնում պայթեցումներ իրականացնել։ Ինչ են նրանից այդ ահաբեկիչները, ինչու չեն թողնում խաղաղ ներկայացման մեջ օգտագործում են, այսինքն սլենգ կա միանշանակ, գուցե մեր ժողովրդի ականջին մի քիչ անսովոր է, բայց նմանատիպ գործի մեջ, նմանատիպ իրավիճակում այդպես էր պահանջվում։ Երբ կա բնական վիճակը դեմ, ոչ մի սլենգ, մենք ականջ չի ծակում, այ երբ դա հատուկ է արում, ինչպես մեր սերիալներում ատելի, իմ ատելի, դե դավայ ստուց, բայց ենթադրենք դերասան ասման, աղջի, այդ կուտունը չքանդվի, ես ինչ ես ամ շատ վատը, ինչի, որտև նա շեշտում է, աղջի և նեց յուղոտը ասում էլի։ Թատերաշրջանի բացումը նաև առիթ հանդիսացավ մեկ անգամ ևս խոսելու նախորդ թատերաշրջանի բերումների մասին։ Ըստ Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Նիկոլայ Ծատուրյանի, գյումրեցիներն սկսել են հաճախել թատրոն։ Այսօր նոր լիցք է հայտնվել, մարդիկ սկսել են գալ թատրոն և գալ բավական ակտիվ, հպարտանալ իրենց թատրոնով։ Մի քիչ հոգսերից հանգստանալու։ Թատրոնը նոր չէ, որ սիրել եմ, թատրոնը ես հաճախել եմ փոքր տարիքից, ես ասած։ Ես դրանով եմ ապրում, դա իմ ամբողջ ճիշտությունն է, ես բեմադրում եմ, խաղում եմ և ես ուրիշ կյանք չգիտեմ բացի դրանից ինձ համար, իսկ հանդիսատեսի համար դա հոգեկան սնունդ է։ Հոգևոր մեծ բավարարություն, որը չեմ զգում ոչ մի տեղից։ Անցած թատերաշրջանում չեն անտեսվել նաև երեխաները, վերջիններիս համար եղել են ներկայացում տարբեր թեմաներով։ 147-րդ թատերաշրջանում խաղարկված Նարդոսի, Գալշոյանի, Թումանյանի գործերին այս տարի կավելանան Վիլյամ Սարոյանի, Վահան Թոթովենցի, Ստեպան Զորյանի և Մզնունու ստեղծագործությունները։ Ամանորը կրկին կդիմավորեն տոնածար հեքիաթային ներկայացմամբ։ Առաջնախաղերի ցանկում է Շունն ու Կատուն Նիկոլայ Ծատուրյանի մշակմամբ։ Շունն ու Կատունը, բայց մի քիչ այլ կերպ է, Կատուն արելամորտին փախել Ամերիկա, Շունն ընկնում է հետևից, էլ Թոմինը հանդիպում, Պանինը հանդիպում, Ջերին, հա, Ջերինը հանդիպում, հետո Չիպնտելին, հետո էլ Մաշա Մեդվեդ, Մաշա ու Մեդվեդին, Պանին Մանին ու Վերտնեն, Լեոպոլդին, բոլոր այդ բաներին վերջում ակտնում հային ձեր ծառն մամուրտի։ Գյումրու դրամատիկական թատրոնը թատրոններից է, որը չի իջնում հանդիսատեսի մակարդակին, այլ փորձում անել ներկայացումներ և հանդիսատեսին բարձրացնել թատրոնի մակարդակին։ 1-2 տարի առաջ, որ ամեն 15 օրը մեկ Գյումրիում, Հանրապետության մյուս քաղաքներում մեծ սիրով, լեպլեցուն տալիճներով անցնում էին չակերտավոր աստղերի համերգները, հիմա մենք թատրոնին դիմաց 2-3 ամիսը մեկ կտեսնենք նման համերգների աֆիշաներ։ Աճեմյանականները կներկայացնեն նաև Մեսրոպ Մաշտոտ և Մոնտե դրամաները, համապատասխանաբար Հովհաննես Հովհաննեսյանի և Նիկոլայ Ծատուրյանի ղեկավարությամբ։ Ինչով է վտանգավոր Մոնտեն, օրինակ ֆիլմ եղավ Գարեգին Նժդե, նու լավ, վատ, բան համեներպես ակցիա եղավ և ժողովուրդը շատ սիրեց, բայց
նժդե վաղուց է ապրել, ոչ մեկը չի նեց ճանաչում պորտրետային ով, բայց թե հետ բոլորը ես վերջերս էլ մահացի արդեն, ուրեմն մտածում ենք ում վերցնենք, որ համել նման լինի, ո ինչ բնավորության գծեր ուներ, որպեսզի դրանք ճիշտ վերարտադրել, որտեղ են մարդիկ և կրվել են և շատ լավ ճանաչում են, գան նայն ասում ես ինչ էր։ Այս թատերաշրջանում ևս դրամատիկական թատրոնը շատ հյուրեր կունենա, հրավիրված հանրապետության տարբեր թատրոններից, առաջիկայում հնարավոր է նաև գյումրեցի դերասանները հանդես կան այլ թատրոնում, մասնավորապես Վանաձորում։ Նարեկ Իրակոսյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Գյումրիում հանդիպել են Հայաստանի և Ֆրանսիայի Ռոտարի ակումբի ղեկավարները և ներկայացուցիչները։ Նպատակը երկու երկրների ակումբների միջև կապերի հաստատումն ու ամրապնդումն է։ Ղեկավարները փոխանակել են խորհրդանիշեր և դրել հետագա համագործակցության սկիզբը։ Ֆրանսիայից Գյումրի են ժամանել Ռոտարի Ֆրանսիա-Հայաստան միջերկրային կոմիտեի անդամները։ Նպատակը հայ և ֆրանսիական ժողովուրդների միջև փոխմբռնման խորացումը, բարի կամքի դրսևորումը երկու երկրների Ռոտարի ակումբների միջև ընկերական կապերի զարգացումն է։ Հայաստանի և Ֆրանսիայի 2450 և 1790 օկրուգների գործող ղեկավարների միջնորդությամբ 2011 թվականին հիմնվել է միություն՝ միջազգային Ռոտարի Հայաստան-Ֆրանսիա միջերկրային կոմիտե անվամբ։ Le Rotary est une émanation mondiale. Ռոտարին միջազգային կազմակերպություն է։ Qui compte plus d'un million 200,000 membres. Որի կազմում մտնում են մոտավորապես 1 միլիոնից ավելի անդամներ։ Et le but c'est d'aider les jeunes. Եվ նպատակը երիտասարդներին օգնելն է։ Ce que nous avons toujours fait pour Gyumri. Ինչը մենք միշտ արել ենք Գյումրիի համար։ Une organisation rotarienne qui a pour mission d'enclencher une dynamique qui encouragera les rotariens à visiter leurs pays respectifs. Որը նպաստում է, որպեսզի ռոտարացիները այցելեն իրենց համապատասխան հովանավորած ակումբը։ De renforcer la camaraderie et les actions en encourageant les clubs rotariens à nouer des liens avec les clubs rotariens d'Arménie pour contribuer à faire avancer la paix dans le monde. Ամրապնդել բարեկամությունը երկու երկրների միջև, Հայաստանի և Ֆրանսիական ակումբների միջև, որպեսզի կարողանանք հասնել խաղաղության ապահովմանը ամբողջ աշխարհում։ Այս դրույթամբ մենք մեր Ռոտարի ակումբը համագործակցում է աշխարհի տարբեր պետությունների հետ, բայց մեր համագործակցությունը շատ ճերմ է ֆրանսիական ակումբների հետ։ Ֆրանսիական Սփյուռքում կա 900,000 հայեր, նպատակն է, որպեսզի այդ 1,000 հայերին միացնենք Հայաստանում ապրող 3 միլիոն հայերին և միասին անել գեղեցիկ ծրագրեր։ Իրենք իրենց նախաձեռնությամբ որոշակի ծրագրեր են ցանկանում անել Գյումրիում, մեկ երեխա, մեկ ծար պիսի ծրագիր ունեն, որ ըստ իրենց երեխան, եթե ծառը տնգում է, ինքը ավելի ուշադրություն պետք է դարձնի ծառին ու դրանով ինչ որ մեր էկոլոգիային որոշակի օգուտ պետք է բերեն։ Միջոցառման տեղը պատահական ընտրված չէ։ Ժան և Վալբեր Պողոսյանների արվեստի քոլեջին մշտապես օգնել է Ռոտարի ակումբը երաշտական գործիքների և այլ օժանդակության տեսքով։ Այս դպրոցը շատ պարտական է Ռոտարի ակումբին, ընդհանրապես մասնավորապես ֆրանսիական, ամենասկզբից մինչև վերջին ծումները անընդհատ եղել են նվիրատվություններ։ Ռոտարի ակումբը իրենից ներկայացնում է ինտելեկտուալ ու գործարար մարդկանց խումբ։ Գյումրու ակումբը հիմնադրվել է 1999 թվականին։ Այժմ ունի 24 անդամ։ Ամեն տարի ընտրվում է Գյումրու Ռոտարի ակումբի երկու պատվավոր անդամ։ Նրանցից մեկի կոչումը 2013 թվականին շնորվեց Միշել Ֆրանսուա Բոնենի։ Նա Ռոտարի Հայաստան-Ֆրանսիա միջերկրային կոմիտեի նախագահն է։ Հայաստանում նմանօրինակ 4 ակումբ կա։ Հիմնական նշանաբանն է ծառայել վերանձնականից, ինձ թվում է, որ շատ վեհ նպատակ է և բացադրում է տարածյորեն ամեն ինչ։ Այստեղ չեն գալիս մարդիկ անձնական ինչ-ինչ օգուտների համար, այստեղ գալիս են մարդիկ, որպեսզի նպաստեն համայնքի զարգացմանը, գալիս են վերցնելու համար, այլ տալու համար։ Մտածում ենք երկեհոնի հետ կապված խնդիր լուծել Անի թաղամասի գեղեցում, տեսնենք ինչ արդյունք կդա։ Այդ հեղինակային խումբ է ստեղծված։ Ռոտարին ունի մի հատ շշմելու էֆեկտիվ մեխանիզմ, որ աշխատում է ծնագնդի սկզբունքով, այսինքն եթե դու նույնիսկ փոքր գումար ներդնում ես, այլ կառույցներ, այլ ակումբներ, այլ երկրներից պատրաստակամություն են հայտնում դրան միանալու և հետո իր այդ գումարը կրկնապատկվում է միջազգային Ռոտարիի հիմնադրամի կողմից և դրա շնորհիվ հնարավոր է դառնում
մեծ ծրագրերի իրականացումը։ Հայաստանի Ռոտարի ակումբը միջակայք նպատակների իրագործման համար ֆրանսիական կողմի հետ համատեղ մտածելու շահախնդիր կերպով իրականացնել մարդասիրական, կրթական, հումանիտար, գիտական, հանրային, սպորտային բնույթի հանրօգուտ ծրագրեր եւ միջոցառումներ։ Նազեր Էլբակյան, Լևոն Խաչատրյան, Ազդարաշ։ Նոր սերունդ մարդասիրական հասարակական կազմակերպությունը Գյումրիում մշտապես իրականացնում է հասարակության հիմնախնդիրների լուծման ուղված ծրագրեր եւ միջոցառումներ։ Հերթական միջոցառումների շարքն է անցկացվել նվիրված խաղաղության համաշխարհային օրվան։ Նոր սերունդ մարդասիրական հասարակական կազմակերպությունը հավատարիմ մնալով իր որդեգրած սկզբունքներին Գյումրիում կազմակերպել է մի շարք միջոցառումներ։ Խաղաղության միջազգային օրվան նվիրված միջոցառումների շարքը մեկնարկեց ջազ ակումբում ֆիլմի դիտում քննարկումով։ Արվեստի մեջ լինելով փորձել եմ ասել, որ երբ որ դու ֆորմային, կեղծ ֆորմային հետևես, դու կարող ես որպես հեղինակ կորցնել քո անկեղծությունը։ Մենք ցանկանում ենք մեկ մասնիկ ունենանք, ներդրում ունենանք Գյումրի քաղաքում խաղաղության ծառազման, ինչպես նաև որ կառավարության եւ բոլորի ուշադրությունը ուղենք Գյումրու քաղաքին, որ Գյումրին կա, ապրում է եւ պետք է ապրի։ Նոր սերունդ մարդասիրական հասարակական կազմակերպության միջոցառումների նպատակն է արվեստի երաժշտության ստեղծագործական աշխատանքների միջոցով նպաստել խաղաղության պահպանման գաղափարի շուրջ մարդկանց միավորմանը։ Ֆիլմի դիտում քննարկումից հետո միջոցառումների շարքը շարունակվեց շոու ցուցահանդեսով, ներկայացվեց քաղաքի տարբեր գեղեցկության հարսանյաց եւ ծաղկի սրահների աշխատանքներ։ Գյումրիում տեղի ունեցել նման միջոցառում, սա հիմնված էր նրանով, որ Մարիակից կտրվելով ավելի ակտիվացնել Գյումրու երիտասարդների։ Նման կարգը երեկոները Գյումրի քաղաքում շատ-շատ է պետք մեր երիտասարդության համար, որպեսզի իրենք ըմբռնեն նոր ոճը, ոճափոխությունը եւ ընդանուր ոճ մոդայի տենդենսը։ Ցուցադրումը նայելուց հետո տեսնում եմ, որ նվիրյալ ոլորտները ներկայացնողները շատ մասնագիտացած են ու շատ բարձր պրոֆեսիոնալ մակարդակ են հասել, իսկ դրա մասին ինձ թվում է բնակչությունը այդքան էլ տեղյակ չի։ Հանդեսն այս կանով չսահմանափակվեց, անակնկալ եւս եղավ կենտանի կատարմամբ հաճելի երկեր նվիրվեց ներկաներին։ Երիտասարդների ակտիվացման ուղված միջոցառումների շարքը եզրափակվեց Շարլի հրապարակում խաղաղության քայլերտով։ Մասնակիցները խաղաղության միջազգային օրվան նվիրված կոչերով քայլերտն ավարտեցին Թատերական հրապարակում ֆլեշմոբով։ Նոր սերունդ մարդասիրական հասարակական կազմակերպության միջոցառումներն այս կանով չեն սահմանափակվում։ Առաջիկայում հասարակության հիմնախնդիրների լուծման ուղված ծրագրեր եւ միջոցառումներ շատ ունեն։ Մարգարիտ Ամինասյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Գյումրու շախմատի դպրոցի սաները ամառային ժամանակահատվածում մասնակցել են բազմաթիվ հանրապետական եւ միջազգային մրցաշարերի, արդյունքները բավարար են։ Ներկապահին տնօրինության ուշադրության կենտրոնում է Կարեն Հովանիսյանը, նա պատրաստվում է Հայաստանը ներկայացնել Եվրոպայի պատանեկան առաջնությունում։ Գյումրու շախմատի դպրոցում նոր ուսումնամարզական տարին հագեցած է, քանի որ շատ սաներ այստեղ առաջին քայլերն են անում շախմատ մարզաձևում։ Երեխաների հետ նպատակային կերպով են աշխատում մարզիչներ Անժելա Ադիբեկյանը, Կարլոս Ձվակերյանը, Մարինե Գևորգյանը, Վալոդիա Մնացականյանը եւ ուրիշներ։ Մարզիչ Անժելա Ադիբեկյանը կարևորում է նոր սերնդի ներկայությունը, նշելով, որ երեխաները արագ են աճում, ինչը ստիպում է մտածել մոտավակայում նրանց մրցաշարերի մասնակից դարձնելու համար։ Այս պահին ամենաշատ քանակով սաներ ամեն տարի քիչ էին, բայց այս տարի բարձր կարգերի աշակերտներ բավականին շատ ունեմ։ Ամեն տարի ունեցել եմ աշակերտներ, ովքեր ներկայացրել են մեզ Հայաստանի պատանիների առաջնությանը, կիսաեզրափակչին։ Տարիներ եղել են, որ հաջողություններ ունեցել են նաև եզրափակիչներում։ Այս տարի դեռ անփորձ մարզիկներ էին, բայց հույս ունեմ, որ անպայման կիսաեզրափակիչից էլ կանցնեն եզրափակիչ, և այնտեղ աշխարհի ու Եվրոպայի առաջնության սաներ անպայման կունենան այս տարի։
Հատկապես ակտիվացել է գեղեցիկ սերի մուտքը մարզօջախ։ Նրանցից յուրաքանչյուրը յուրովի է պատկերացնում իր հնարավորությունների սանդղակը։ Մարզօջախում ձևավորվում է աղջիկների լուրջ թիմ։ Որոշակի ընդմիջումից հետո լրացրեմ երկրորդ կարգ, ցանկանում եմ լրացնել մարզական առաջին կարգ եւ մասնակցել հարաբերության կանանց առաջնության ընտրական մրցաշարերին եւ այլ Հայաստանի հարաբերության մրցաշարերին։ Ամառային ժամանակահատվածում շախմատի դպրոցի սաները մասնակցել են բազմաթիվ հարաբերական ու միջազգային մրցումների, այդ թվում Ջախի բաց առաջնությանը 7.5 միավոր հավաքելով հաղթող է դարձել մարզիչ Արման Ավդալյանը։ Վրացուի նշանավոր գրոսմայստեր Նոնա Գապրինդաշվիլուն նվիրված գավաթի խաղարկությունում բարձր 22-րդ տեղն է զբաղեցրել Նորայ Շտորոսյանը։ Պատանեկան հաշվարկով 9 հնարավորից 6 միավոր հավաքելով Կարեն Հովանիսյանը չի կրել պարտություն։ Եվրոպայի պատանիների գավաթի խաղարկությունում մինչև 10 տարեկանների մրցակցությունում 7-ից 10-րդ տեղերն է կիսել Գոր Գրիգորյանը։ Ջերմուկի միջազգային մրցաշարում մինչև 10 տարեկանների մեջ 6-րդ հորիզոնականն է զբաղեցրել Սիմոն Թումանյանը։ Իսկ մինչև 14 տարեկանների տղաների մրցաշարում 30 մասնակիցների մեջ 9-րդ տեղն է գրավել Անի Իվանյանը։ Գյումրու շախմատի դպրոցի ուսմասվար Վալոդյա Բնացականյանը բավարար է համարում արդյունքները, նշելով, որ հիմա իրենց ուշադրության կենտրոնում Կարեն Հովանիսյանն է։ Վերջինս պատրաստվում է մասնակցել Եվրոպայի պատարեկան առաջնությանը։ Պատրաստվում ենք նոր ուսումնական տարվա խմբերի կոմպլեկտորում և ամենակարևորը մեզ համար և մարզադպրոցի համար հետևյալն է։ Շուտով մեր մարզադպրոցի սան Կարեն Հովանիսյանը կմասնակցի Եվրոպայի առաջնությանը և ուրախ կլնենք, որ վերջնականապես քաղաքից որևէ մարզիկ, շախմատիստ տուն կվերաբառնա որևէ գույնի մեդալով։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Օրվա լրահոսից առանձնացրել ենք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, առայժմ։